Այդ անգամ խմբագիրներով հավաքվում ենք և այսպիսի չարագուշակ խոսքեր ենք ասում, կանխատեսումներ ենք անում, զգուշացնում ենք, նախազգուշացնում ենք, ոչնակ ենք հնչեցնում, հասարակությանն ենք կոչում, բայց գիտեք, ես գնալով իմ այդ լավատեսությունը նվազում է, այսպես ասած, որտեվ երբ որ ես հետևում եմ, թե հիմա ինչ դիսկուսիա է գնում մեր հասարակության մեջ, ես երբեմն սկսում եմ կասկածել, որ մենք 5000-ամյա մշակույթ ունեցող ժողովուրդ ենք և այդքան էլ լավատես չեմ, ոնց որ Տիկին Լարիսան, որ ասում է նոպասարան. Երբ որ տեսնում ես, որ խոսակցությունը դիսկուսիան գնում է այն հարցի շուրջ, լավ է արդյոք բռնությունը, թե վատ, մամուլը հարկավոր է մեզ, թե չի, պետք չի մամուլ, կանանց նկատմամբ կարելի է բռնություն կիրառել, թե չի կարելի կիրառել, կարելի իշխանություններին քննադատել, թե չի կարելի քննադատել, այս մակարդակի դիսկուսիաները սա պատիվ չեն բերում մեր հասարակության և ոչ մի լավ բանի մասին չեն խոսում. Այդ նշանակում է մենք գլորվել ենք դեպի խորը միջնադար, որտեղ նման հարցեր կարելի էր քննարկել և նման հարցերի շուրջ կարելի էր վիճել միմյանց հետ։ Ու ցավալին գիտեք որն է, որ հետևում ես, տեսնում ես, որ նույնիսկ իրենց մտավորական կոչող, նույնիսկ պատգամավոր մարդիկ կարող են խրախուսել, կարող են ողջունել, կարող են այս տղաներին ասել, այ դուխով տղաներ, ձեր ցավը տանեմ և այլն և այլն։ Գիտեք, ես սա վտանգավոր տենդենց է, դա նշանակում է, որ մեր հասարակության մեջ կա մի հսկա շերտ, որը չի հասկանում, թե ուր կարող է իսկապես գլորվել երկիրը այսպես տեմպերով։ Երբ որ մի քանի տարի առաջ Ֆրանսիայում Շարլ Էբդոյի պատմությունը եղավ, հիշում եք, չէ, ամբողջ հասարակություն, ամբողջ Եվրոպան դուրս եկավ փողոց և ցույց տվեց, որ մերժում է բռնությունը, ոչ մեկը չփնտրեց Շարլ Էբդոյի ամսագրի մեջ պատճառներ, թե ինչու էին մտել և ինչու էին սպանում այդ լրագրողներին։ Հիմա բոլորը քննարկումը գնում է այդ մակարդակի, զոհի մեջ փնտրում են պատճառներ, զոհին և հանցագործին հավասարացրել են, դրել են նույն մակարդակի վրա։ Ինչու կարելի էր Հայելի ԵՄ մտնել, ինչ է արել Հայելի ԵՄ-ը, ինչ վերնագիր է դրել, ինչպես է լուսաբանում, ինչ հաղորդումներ է անում Անժելա Թովմասյանը, լավ է անում, ինչ անում է, լավ է անում, որովհետև դա լրագրողի իրավունքն է, դա խմբագրի իրավունքն է, խմբագիրն է որոշում, ինչ վերնագիր դնի, ինչպիսի նյութ դնի, ինչպես լուսաբանի տվյալ թեման։ Դրա դեմ կան պայքարելու, այսպես ասած, հակազդելու, հակադրվելու վազում քաղաքակիր ճանապարհներ, ամբողջ աշխարհում դրանք ընդունված ճանապարհներ են։ Գրում եք պատասխան հոդված, հերքում եք տպագրում, ձեր կարծիքն եք արտահայտում կոռեկտ արտահայտությունների շրջանակներում և դիմում եք դատարան։ Դա է մամուլի դեմ պայքարելու միակ ձևը։ Եվ չեք կարդում, պարզապես այդ կայքը, այդ լրատվամիջոցը չեք կարդում, չեք ընթերցում։ Հիմա եկեք նայենք, տեսնենք Հայելի ԵՄ-ն է շատ կարդում, թե այսօրվա իշխանամետ լրատվամիջոցները։ Հրապարակն են շատ կարդում, թե իշխանական հեռուստատեսություններն են շատ նայում։ Մենք մեկ տարվա ընթացքում ունեցել ենք մոտ 3 անգամ մեր այցելությունների, դիտումների, ընթերցողների աճ։ Այդ հենց իրենց զայրացնում են, որտեղի վերջո իշխանությունները տեսնում են, թե ընդդիմադիր լրատվամիջոցների ընթերցողների աճը օր-օրի որքան է աճում։ Եվ դա է միակ գնահատականը տվյալ մամուլին, տվյալ լրատվամիջոցի աշխատանքին։ Չի կարող որևէ իշխանական պատգամավոր, որևէ պաշտոնյա կարծիք հայտնել և իր կարծիքը դառնալ վերջին ճշմարտություն։ Հասարակությունը ինքը պիտի որոշի, ինչ կարդա, ինչ նայի, ինչպես արտահայտվի, ինչպես որակումներ տա և այլն և այլն։ Ես չգիտեմ, ես հույս չունեմ ճիշտ ասած, որ մենք հիմա ինչ-որ կոչ անենք իշխանություններին ուղղված և դա ինչ-որ տեղ կհասնի, ուղղակի մի բան եմ ուզում ասել, հիմա պատկերացրեք, եթե նման հարցակում լիներ հայկական ժամանակ խմբագրության վրա, այդպիսի բան լիներ, հիմա ամբողջ կարդոն կանգնած կներ, չէ, ոստիկանական ուժերի, կպաշտպանեին, դատախազությունը գործ կհարուցեր, հայտարություններ կանեին, այդ մարդիկը վաղուց կալանավորված կլինեին, դատական պրոցեսը շատ արագությամբ ընթացք ունենար, այս վերաբերմունքը լրատվամիջոցների հանդեպ, գիտեք, սա բումերանգ է, սա եթե նույնիսկ ոչ այսօր, վաղը, մյուս օրը, նույն հայկական ժամանակի, նույն իշխանական այդ պատգամավորների, քաղաքական կուսակցությունների դրանը չոքելու է այս ուխտը, չի կարելի այսպես անտարբեր լինել,
իսկ ես ավելի շատ իմ հույսը կապում եմ եւ կարծում եմ, որ մեր հասարակության այն առողջ հատվածը, մտավորական կոչվածները պիտի իրենց ձայնը բարձրացնեն։ Պիտի ասեմ, որ մենք պիտի ունենանք մամուլ, մենք պիտի ունենանք ազատ բազմակարծության հնարավորություն։ Մեզ մոտ պիտի հանգիստ բոլորը քննադատեն իշխանություններին, չվախենալով, որ վաղը ձվերը նետվելու իրենց վրա։